Բարև ձեզ, կուզենամ խոսալ այսօր դիմացնոտային շրջանի տարբեր բորբոքային հիվանդությունների մասին, ավելի շատ խոսանք պերիոդոնցիտների մասին, որոնք հիմնականում լինում են օդոնտոգեն ծագման։ Օդոնտոգեն նշանակում է ատամնածին, այսինքն ատամից անցնող ինֆեկցիայի պատճառով է զարգանում նման հիվանդությունները, և պերիոդոնտալ հյուսվածքը գտնվում է ատամի արմատի և ծնոտի միջև։ Ինֆեկցիայի անցման արդյունքում զարգանում է բորբոքային պրոցես, որը կոչվում է պերիոդոնցիտ։ Պերիոդոնցիտներն ունեն իրենց տարատեսակները, ինչպես սուր վիճակներ, այնպես էլ քրոնիկական վիճակներ, ավելի շատ տարածված են քրոնիկական վիճակները, որոնցից զարգանում են արմատային բուշտեր, կիստաններ։ Պերիոդոնցիտների մեջ, քրոնիկական տարատեսակների մեջ կլինիկական նշանների արտահայտվածությունը այդքան հարուստ չէ, այսինքն չի արտահայտվում շատ ցավով, այտուցով և այլ և այլնով։ Ախտորոշման հիմնական միջոցները քրոնիկական պերիոդոնցիտների ժամանակ դրանք ռենտգենաբանական հետազոտություններն են, որոնք շատ ժամանակ պատահաբար են հայտնաբերվում այլ հարցով ռենտգեն անելու կապակցությամբ, և բուժման տարատեսակները նույնպես բազմազան են, բուժման տեսակները քրոնիկական պերիոդոնցիտների, և ինչպես կան կոնսերվատիվ վիրաբուժական մեթոդներ, ատամ պահպանողական մեթոդներ բուժման, որպեսզի ատամը պահպանվի և հեռացվի միայն այն հատվածը, որը ախտահարված է, և ատամը շարունակի ծառայել։ Բուժման տեսակները շատ են քրոնիկ պերիոդոնցիտների, ինչպես կոնսերվատիվ վիրաբուժական, այսինքն համադրվում է կոնսերվատիվ թերապևտիկ բուժումը, համակցվում է վիրաբուժական բուժման հետ, կոչվում է նաև ատամ պահպանողական վիրահատություններ այն դեպքերում, երբ որ հնարավոր է լինում ատամ պահպանել և հեռացնել միայն ախտահարված հատված ատամի արմատի, և այն դեպքերում, երբ որ հնարավոր չի լինում ատամը պահպանել, ֆունկցիոնալ նշանակություն չի ունենում, ունենում է ատամի շարժունակություն, կատարվում է ատամի հեռացում, ռադիկալ բուժում են տալիս, որպեսի խուսափել ընդհանրապես ատամնաշարի բորբոքային հիվանդություններից, օդոնտոգեն ծագման ցանկացած հիվանդություններից բորբոքային, հաճախ հաճախել ուրեմն ստոմատոլոգի մոտ պրոֆիլակտիկ նպատակներով, որպեսի կատարվի և պրոֆիլակտիկ զննում, և պրոֆիլակտիկ ուրեմն ռենտգեն նկարի կատարում, որպեսի վաղ փուլերում հայտնաբերվի ցանկացած հիվանդություն, որպեսի չխորանա և չվերածվի այնպիսի վիճակի, որից հետո ատամը կարելի է կորցնել։ Մաղթում եմ բոլորի տարօրինություն։